Դատախազության աշխատողի օրվա առիթով նախագահը գլխավոր դատախազությունում հանձնել է պետական պարգևներ և շնորհել բարձրագույն դասային աստիճաններ։ Շարունակվող իրավական բարեփոխումների շրջանակում ընդունվելիք դատախազության մասին նոր օրենքը դատախազության սահմանադրաիրավական կարգավիճակին համապատասխանաբար վստահաբար անհրաժեշտ գործիքակազմ է ապահովելու մեր հանրության պահանջներով, ձեր հռչակած հրամայականներով դատախազության ստանձնած խնդիրները լուծելու համար։ Սահմանադրական նոր կարգավորումներով պայմանավորված իրավապահ համակարգը նույնպես անցնում է նոր հարաբերակցության։ Նախագահը խոսել է դրանում դատախազության դերի մասին։ Ինձ համար իրավապահ համակարգը իրավապաշտպան բնույթ ունի։ Բովանդակային առումով ես դրանք հոմանիշներ եմ համարում։ Եթե ուզում ենք մոտ ապագայում Հայաստանում թեթևացնել իրավունքները պաշտպանողի հոգսերը, ապա մեր ջանքերը պետք է ուղղենք մեկ նպատակի՝ իրավունքը պահպանողի գործունեության մեջ որակական նոր մակարդակի բարձրացնել անձի, հասարակության և պետության շահերի պաշտպանությունը։ Նախագահը ուշադրություն է հրավիրել խնդրահարույց երևույթների վրա, որոնց մի մասը քննարկման առարկա է դառնում Մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Խոսքը կալանքը որպես խափանման միջոց ընտրելու միջնորդությունների որակի մասին է։ Դատախազությունը յուրօրինակ միջանկյալ օղակ պետք է լինի նախաքննական մարմնի և դատարանի միջև երկու հիմնական խնդիր լուծելու միտումով։ Արգելափակել ակնհայտ անհիմն, իսկ երբեմն միայն օրենքի պարզունակ վերարտադրություն պարունակող միջնորդությունների ներկայացումը դատարան և միաժամանակ բարձրացնել այդ միջնորդությունների որակը, որոնց բավարարման համար իրականում կան թե օբյեկտիվ անհրաժեշտություն և թե բավարար հիմքեր։ Նախագահը նշել է, որ Հայաստանի ստանձնած միջազգային պարտավորությունների կատարումն ապահովելու տեսանկյունից մտահոգիչ է նաև արդար դատաքննության ոչ բոլոր բաղադրիչների լիարժեք պահպանումը։ Կարծում եմ, դատախազներն այստեղ ևս անելիք ունեն։ Այս ճակատում կատարված պատասխանատու և բարեխիղճ աշխատանքը ոչ միայն երաշխավորում է անձի հիմնարար իրավունքների իրացումը, այլև ապահովում է յուրաքանչյուր քրեական գործի քննության և հանգուցալուծման արդարացիությունը։ Էական է հետախուզվող անձանց հայտնաբերման խնդիրը։ Նախագահի խոսքով դատախազությունը պետք է ավելի սերտ գործակցի քննչական մարմինների և հատկապես ոստիկանության հետ։ Այս ամենով հանդերձ այսօր կարող ենք փաստել, որ մեր դատախազության գործունեության մեջ զգալի առաջընթաց կա։ Գնալով դատախազները դառնում են էլ ավելի պատրաստված և էլ ավելի պատասխանատու։ Դատախազների նման բարեխիղճ աշխատանքը տալիս է իր դրական արդյունքը։ Միաժամանակ խնդիրների վերհանումը պետք է ուղեկցվի դրանք լուծելու քայլերով։ Նախագահի խոսքով միայն արձագանքելը բավարար չէ, անտարբերությունն էլ պարարտ հող է ստեղծում չարաշահումների ու կոռուպցիայի համար, իսկ սա բերում է անարդարության։ Ես արդեն առիթ եմ ունեցել ասելու, որ անարդարությունը մեր թիվ 1 թշնամին է և մենք պատերազմ ենք հայտարարել անարդարությանը։ Այդ պատերազմում մենք պարտավոր ենք հաղթել, չեզոքացնելով անտարբերության ամեն մի դրսևորում, վերացնելով կոռուպցիոն ցանկացած երևույթ։ Նախագահի խոսքով դատախազները ընկալելի, վստահելի և հուսալի իրավապահ համակարգ ունենալու գլխավոր պատասխանատուներից են և ենթադրվում է, որ նրանք մասնագիտական ունակություններով և արժեքային համակարգով ունակ են երաշխավորել դա։ Իսկ եթե ձեր մեջ կան մարդիկ, որոնց որակներն ու արժեքները տարբերվող են, ապա կամ նրանք պետք է հեռանան, կամ ինքներդ պետք է վճռականորեն հեռացնեք նրանց։ Երրորդ տարբերակը նույնպես կա, սակայն այն հեռանկարային չէ և ցավոտ է, ընդ որում ոչ միայն կամ ոչ այնքան նման անհատների, որքան տվյալ համակարգի համար։ Նախագահը անդրադարձել է նաև խորհրդարանական ընտրությանը, նշելով, որ դրվել էր խնդիր երկրի ներսում նաև միջազգային հանրությանը ցույց տալ, որ իշխանությունը վճռական է կազմակերպել լավագույն չափանիշներին համապատասխանող ընտրություններ։ Արդեն կարելի է փաստել, որ դա մեզ հաջողվեց։ Անշուշտ կգտնվեն մարդիկ, որ այլ կարծիք կունենան, բայց որևէ մեկը չի կարող հերքել, որ այդ ընտրությունները վկայեցին Հայաստանում առնվազն ժողովրդավարության և պետականաշինության առաջընթացի փաստի մասին։ Դրանք նաև վկայեցին,
որ պետությունն ի վիճակի է արձագանքելու նման գործընթացներին ուղեկցող ցանկացած իրավախախտման։ Նախագահը դատախազության աշխատակիցներին հորդորել է աջակցել իրեն եւ կառավարությանը օրենսդրության պատժելի բոլոր հոռի երևույթները արմատախիլ անելու համար։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։